Նոյեմբերի 12-ին ոստիկանության Արագածոտնի մարզային վարչությունում հավաքված գյուղացիները եկել էին ստանալու իրենց արդեն օրինական ձևակերպված հրացանները։ Մարտիկ կամավոր ոստիկանություն էին ներկայացրել իրենց տներում սերնդեսերուն պահող կամ հանրապետության սահմանների պաշտպանության ժամանակներից մնացած որսորդական հրացանները եւ այժմ դրանք հետ էին ստանում արդեն օրինական ձևակերպումով։ Ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գեներալ լեյտենանտ Սաշա Աֆյանը դիմելով իրավագիտակցություն ցուցաբերած գյուղացիներին ասաց. Գյուղական համայնքների ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ ոստիկանության պետը նշեց, որ հանրապետության նախագահը իրենց ունեցված գիշատիցներից պահպանելու հարցում գյուղացիների բոլոր հնարավոր միջոցներով օգնելու ցուցում էր տվել։ Ոստիկանությունը ծրագիրը հիմա մենք իրականացնում ենք բոլոր անտառամոտ գյուղերում։ Այս գործընթացը շարունակական է լինելու ոչ միայն ձեր մարզում, ընդհանրապես բոլոր մարզերում։ Ընդհանուր առմամբ հանձնվեց օրինական ձևակերպում ստացած 65 հրացան։ Կամավոր ներկայացված 8 որսորդական հրացանի օրինական ձևակերպումն ընթացքի մեջ է։ Ինչպես նշեց Սաշա Աֆյանը, տեղամասային տեսուչները բացատրական աշխատանքներ կտանեն զենքի հետ վարման կանոնների վերաբերյալ։ Ոստիկանության կողմից իրականացվող միջոցառումը կարևորեցին նաև գյուղացիները։ Հանրապետության նախագահից շատ շնորհակալություն ենք հայտնում ապօրինի զենքերը օրինականացնելու համար։ Միևնույն ժամանակ ոստիկանապետից շատ շնորհակալություն, որ մեր բոլոր զենքերը օրինականացրեցին։ Ես էլ իմ խորին շնորհակալություն եմ հայտնում նախագահին, ոստիկանապետին եւ մարզային բոլոր վարչություներին, որ կազմակերպեցին նման միջոցառում անօրինական զենքերը օրինականացնելու համար։ Հանդիպման ավարտին ոստիկանության պետի հրամանով ծառայողական պարտականությունները բարեխղճորեն կատարելու համար պարգևատրված Արագածոտնի մարզային վարչության պետի տեղակալ Արմեն Հակոբյանին, հասարակական կարգի ապահովման վարչության բաժնի պետ Տիգրան Ամիրյանին եւ ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության ավագ տեսուչ Պարույր Օհանյանին մեդալներ հանձնեց ոստիկանության պետի տեղակալ Սաշա Աֆյանը։